شمارا ناس میکن اگروهون زرا گیره ایرتی بل چم مارا سلن گیره تا هیشومم هیشومم گویرسنم گویرسنس من چم اسوم پرزاپس هیشتونم هم تسنم زباغوات اس پارولونا که کز ایسکان زباغوات تسنل تا یف چی گیده مینچ اس کارتو آرامیانی هوشرنم هم؟ آرامیانی هین بولشویکی դու քարտակուրտում ես, երբ նա բերեց այս թետրը 20-ական թվականների մասին։ Այդ տղա այդ երբվա բան ես ասում, դա հո մի տարի առաջ էր։ Դե, կորցրել էի, երեք պատահաբար գտա։ Վայ, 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 մենք կարծում էինք սա միայն իր գործին նկատմամբ էսպես անտարբեր, դու միացի անտարբերությունը սրա համար սկզբունք է։ Դե գնա, գնա այդ նյութդ վեր, թե չէ դա էլ կմոռանաս։ Հովիկ, բայերեք քեզ ենք սպասում, չէ՞ կար։ Չեմ եկել։ Դու գիտես։ Լավ, մյուս անգամ։ Հոսանք եղատորերին էլ մեքենաների քանակն է անբավարար։ Մենք ինչ ենք մտածում։ Մտածում ենք ձեր վիճակը թեթևացնել։ Ինչպես։ Հոտված կպատրաստենք քաղաքային տրանսպորտի որոշ դերությունների մասին։ Այո։ Ինչպես է ինչ օգուտ։ Հոտվածը հավանաբար տրանսպորտային կազմակերպություններում կքննարկեն։ Հավանաբար մեր խմբագրության ներկայացուցիչն էլ կմասնակցի այդ քննարկմանը։ Մենք այդ քննարկման արդյունքների մասին թերթում կտպագրենք, դուք կկարդաք, հավանաբար կգրեք մեզ ձեր նկատառումները, մենք կքննարկենք։ Մի մոռացիր, որ բաժնի անունից ես խոսում։ Այո։ Ամեն ինչ լավ կլինի, տիկին։ Այո։ Առանձին թերությունների վրա չարժե ուշադրություն դարձնել։ Ինձ թվում է մոտ ժամանակներս այդ հարցը կլուծվի։ Ինչպե՞ս։ Լսափողը կախեց։ Երբեմն ինձ թվում է, թե ամեն ինչ կորցնում եմ։ Ամեն ինչ գնում է ձեռքիցս։ Թե միայն թվում է։ Ճիշտն ասած, հույս չունեի, որ այստեղ քեզ կհանդիպեմ։ Դե լավ, արի հիմա էլ մտածենք, թե ինչպես ենք քաղաք հասնելու։ Ոտքով, կամ էլ ուղղաթիղով։ Դու էլ փախչողի դերում պապիտ տեսար։ Ես չգիտեմ, թե որ մեկն է եղել պապս, ոչ ոք չգիտի։ Չգիտես, բայց հնարավոր ես համարում։ Դե ո՞չ ենք կարող փախչելու փաստը անտեսել։ Ո՞վ ասաց անտեսեք, հա՞։ Երեխա ժամանակ բերանդ բաց լսում էիր տատիկ պատվածները, ընկերներից մոտ գլուխ էիր գովում, պապս, պապս, փախչող պապով դե իր պարտենում, հիմա ինչ պատահեց, հմ։ Հերիք է վիճեք։ Մի երկու խոսք է լսել։ Հովիկ, քեզ թե բերեմ։ Բեր։ Կեր համով է։ Ես հիմա էլ հաճույքով կլսեմ տատիս։ Ամեն տուն իր լեգենդն ունի։ Լեգենդ։ Թեկուզ այդպես։ Դա էլ է պետք։ Ես չեմ էլ ասում, թե հրաժարվենք դրանից։ Ամեն ինչ քեզնով ես բնորոշում։ Իսկ ես հավատուն եմ։ Այո, հետաքրքիր տրամաբանություն է։ Ինչու ենթադրենք, որ փախչողը անպայման ուրիշի պապն է եղել, որովհետև նա մերը չէ, ուրիշինն է, մերը չէ։ Հիմք էլ չունենք ենթադրելու, որ փախչողը իմ պապն է եղել, չէ՞ որ երկուսին էլ բռնելու տեղն ու տեղը գնդակահարել են։ Ես հիմա պապիտ կամ մյուս ուղեկցողի մասին չեմ խոսում, ես քո մասին եմ խոսում։ Եթե դու քեզ հերոսի թոր համարեիր, կարողությունները չէիր վատնի այդ անմիտ օգսերի վրա, ինչ որ վարձու սենյակ, կիսատ պրած սիրավ է պետ, աշխատանքի նկատմամբ անտարբերություն։ Քեզ թվում է, որ ես մեր բաժնում ինչ որ բան կարող եմ փոխել, բայց չեմ փոխում, որովհետև անտարբեր եմ։
Փոխել չգիտեմ, բայց քո համոզմունքը բարձրաձայն ասել եպնդել պարտավոր ես։ Բարձրաձայն թե ցածրաձայն միևնույնն է, աթայնը իր պարտն է համարում խելք սովորեցնել։ Ինչ վատ բան կա դրանում։ Փորձարում արդե ինչու չսովորեցնի։ Դե ինչքան կարելի է սովորել է։ 10 տարի սովորեցրել են դպրոցում, 5 տարի համալսարանում, հիմա էլ աթայանը։ Վերջապես երբեմ ինքս իմ խելքով շարժվելու։ Միտքով վերցրու։ Այսօրվա ու վաղվա քո անելիքը նշիր։ Ասեք ես կհիշեմ։ Չէ, չէ, հիշելով չի։ Թուղթը վերցրու եւ ինչ որ ասեմ նշիր։ Ընկերատան, ես գնամ ձեր փոխարեն։ Իմ փոխարեն։ Չէ, վայ թե խառը գործ լինի, տակից դուրս չգաս։ Դե մի դիմումի եղածն ինչ է որ գլուխ չանեմ։ Ասեք դու այդ գործին ծանոթ ես, ճիշտ է։ Բայց գլխավորը կարող է չհամաձայնվի։ Զանգահարեք։ Զանգահարեն։ Լսիր, այդ որ ասում եմ երկու տող դիմում պիտի կարդաս, տարացի չհասկանաս, նորից պետք է գործը գիտեմ, ընկերատան, գիտեմ։ Գիտեմ։ Լավ, փորձենք, փորձենք։ Գանգատ, փնփնթոց, դե այդ բոլոր ամուսնուց երեսից է։ Պարզ է, Չիլոյանը տեսա, որ չի կարողանում ինձ ներղը դնի, կպամ նրանից։ Մի խոսքով, մինչև ազատմանս դիմումը չգրեցի, աներոջս նախկին աշխատանքին չվերականգնեց։ Դե ասա, ստիպված է սարացել։ Ստիպված, թե ուժարական, դիմումը իմ ձեռքով եմ գրել, կարող ես հանգիստ գնալ։ Ուրեմն ես հանգիստ գնամ, դու քո նոր աշխատանքից գոհ ես, այն երիտասարդ անբան մասնագետն ու Չիլոյանն էլ իրար պահելով կապրեն, հա՞։ Հա, որովհետև իմ համախոհը ձերքերը լվա։ Ինչ համախոհ։ Ձեր թերթը։ Ուզում ես ասել մեր բաժինը։ Մեկ չի, բրիգադիստ տղաներն էլ տեսան, որ իմ բողոքին ուշադրություն դարձնող չկա, ձերքերը թափ տվեցին, թե բան չի դուրս գա, գործ չունես։ Լավ աշխատողները գնացին, բրիգադես լցվեց անբաններով։ Դու էլ գնացիր։ Գործը առաջ չեր գնում, մնայի ինչ անեի։ Լավ, հիմա քեզ փոխարինող է ինչպես է աշխատում։ Գնա, ինքդ իմացիր։ Մի օրով եկել ես,